Չեմ կարող ասել, հիմա ինքում կանգնեմ։ Դե որ չեք կարող ասել, ուրեմն հարցի պատասխան ունեցեք, նոր ասեք, որ չի կարելի։ Չի կարելի, վտանգավոր է, հետո կասեմ։ Հետո պետք չի, հիմա ինձ պետք, ես թե նկարանում եմ անում։ Որովե վտանգավոր բան չեմ անում։ Ինչի՞ չի թույլատրվում։ Հա, որ հիմքով ասեք, ես չեմ նկարի։